Որևէ պարագայում մեր պետականություն, ինքնիշխանությունը, սուվերենությունն ու անկախությունը որևէ մեկին չենք զիջի, հայտարարեց Նիկոլ Փաշինյանը։ Համապարփակ և տևական խաղաղության հաստատումը ևս քաղաքացիական պայմանագիր կուսակցության ծրագրի առաջնահերթություններից է։ Դա սակայն ըստ վարչապետի հեշտ գործ չէ մանավանդային պայմաններում, երբ փլուզվում է աշխարհակարգը։ Իսկ ինչ է պետք անել խաղաղություն հաստատելու համար։ Նիկոլ Փաշինյանի կարծիքով պետք է երկու խնդիր լուծել՝ դիկատարացել 2020 թվականի նոյեմբերի 9-ի և 2021 թվականի հունվարի 11-ի Երակոմ հայտարարությունների բոլոր դրույթները և որոշակի հանգրվանի հասցնել Լեռնային Ղարաբաղի խնդիրը։ Այստեղ վարչապետը շատ կարևոր է համարում նոյեմբերի 9-ի հայտարարության տեքստի վերաբերյալ տարանթերցուներ չլինելու հանգամանքը։ Մենք ասել ենք, որ բացառում ենք Հայաստանի Հանրապետության տարածքով միջանցքի գործարկումը և մենք Հայաստանի Հանրապետության տարածքով միջանցք որևէ մեկին չենք տալու։ Ես էլի չգիտեմ ինչքանով է խելացի այս դիրքորոշումը, ինչքանով է ճկուն այս դիրքորոշումը, բայց ես գիտեմ, որ սա սկզբունքային և անբեկանելի դիրքորոշում է, բայց այս դիրքորոշումը ոչ թե կմահաճույք է, այլ 2020 թվականի նոյեմբերի 9-ի Երակոմ հայտարարության բովանդակության վրա հիմնված դիրքորոշում։ Նիկոլ Փաշինյանը ցավով արձանագրեց, որ այս բովանդակության հետ կապված կուլիսային և քաղաքական աշխատանքը մինչև այսօր պատշաճ արդյունք չի տվել։ Վարչապետը ընդգծեց նոյեմբերի 9-ի հայտարարության 9-րդ կետը ապաշրջափակման մասին է, որը մեկնաբանված է նաև հունվարի 11-ի Երակոմ հայտարարության մեջ, ինչն էլ սահմանում է, որ տարածաշրջանի բոլոր ենթակառուցվածքները պետք է բացվեն։ Հայաստանը պետք է ապահովի Ադրբեջանի հարևմտյան շրջանների և Նախիջևանի միջև կապը։ Կողմերի համաձայնությամբ կարող է նաև նոր ճանապարհներ կառուցվել։ Հայաստանի Հանրապետությունը պատրաստ է և կառավարության կողմից շրջանառության մեջ է դրվել այդ կետն ապահովելու մասին որոշման նախագիծ։ Ադրբեջանը սակայն ընդդիմանում է, այլ տարբերակի առաջարկում հայտարարեց Նիկոլ Փաշինյանը։ Վարչապետի խոսքով Ադրբեջանն ասում է, քանի որ եղած ճանապարհները լավը չեն և ձմռանը փակվում են, նոր ճանապարհներ պետք է կառուցել, ինչի հետ Հայաստանը դարձյալ համաձայնվում է, բայց երբ գալիս է գործնականացնելու փուլը, պարզվում է, Ադրբեջանը լրացուցիչ պահանջներ ունի։ Բաքուն պահանջում է, որ այդ ճանապարհը հանձնացված լինի, չվերահսկի Հայաստանի Հանրապետությունը, իսկ անցակետերը գործեն Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ։ Մենք ասում ենք, որ մենք դրա հետ համաձայն չենք, և դա չի կարող լինել։ Մենք պատրաստ ենք նոր ճանապարհների կառուցմանը, մենք պատրաստ ենք, և դա ընդ որում դա մեր հայկական խաչմերուկ ծրագիրն է, բայց դա պետք է ունենա, տեղի ունենա մեր օրենսդրության սահմաններում։ Այստեղ Ադրբեջանը ինչ է անում, փորձում է ասել, որ չէ, իրականում Ռուսաստանը պետք է վերահսկի ճանապարհը, հղում անելով նոյեմբերի 9-ի հայտարարության 9-րդ կետի վրա։ Նիկոլ Փաշինյանն ընդգծեց Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի 2020-ի նոյեմբերի 10-ի հրամանագրից մի հատված, որտեղ նշվում է Հայաստանի կողմից Ադրբեջանի ու Նախիջևանի միջև տրանսպորտային հաղորդակցությունն ապահովելու մասին, և գրված է, որ դա ապահովում է Հայաստանը, իսկ Ռուսաստանը որպես միջնորդ վերահսկողություն է իրականացնում, որ Հայաստանը քաղաքական այդ պարտավորությունը կամ անխափան երթևեկությունը ապահովի։ Այստեղ չի կարող լինել տարանթերցում, ասաց Փաշինյանը, հայտարարելով նաև, հենց այսօր էլ պատրաստ ենք իրագործել դա, սրանից դուրս այլ ակնկալիք թող չլինի։ Այլ ակնկալիքներ ունի, սակայն Ադրբեջանը, այդ երկինն ասում է նաև, թե խնդրահարույց կլինի, եթե սահմանով անցնելիս Ադրբեջանի քաղաքացիները շփվեն հայ մաքսավորների ու սահմանապահների հետ ու առաջարկում են, որ այդտեղ ռուս սահմանապահներ լինեն։ Հայաստանն էլ ասում է, կա պայմանավորվածություն, որ բոլոր պայմանները պարիտետային սկզբունքով պետք է լինեն, այդ դեպքում սկզբունքը խախտվում է, եթե ադրբեջանցիները չեն շփվում հայ սահմանապահի հետ, այդ դեպքում հայերն էլ չպետք է շփվեն ադրբեջանցի սահմանապահի հետ։ Վարչապետը պարզաբանեց, խոսքը Ադրբեջանից Ադրբեջան ու Հայաստանից Հայաստան գնացողների մասին է։ Ընդ որում դրա շուրջ կապված է մեծ աղմուկ եղավ, Հայաստանից Հայաստան ինչպես են և ինչու են Ադրբեջանի միջով գնալու, օրինակ։ Խոսք կարող է վերաբերվել մասնավորապես երասխից մեղրի երկաթուղային կապին, կամ նույն հնարավորությունը պետք է ունենան նաև հայաստանցիները գուցե ավտոմեքենայով բեռներ տեղափոխելու կամ այլ նկատառումներով իրենք ուզենան դրանից եկել։ Մենք ասում ենք, նույն այդ դեպքում մենք էլ այդ խնդիրը ունենք, և հետևաբար չի կարող հավասարակշռությունը խախտվել և Հայաստանի պարագայում սահմանին կանգնեն ոչ հայաստանցի սահմանապահները, իսկ Ադրբեջանում կանգնեն ադրբեջանցի սահմանապահները, և մենք այդտեղ լուծում ենք առաջարկել։
Հայաստանն առաջարկել է, որ այդ ծառայությունը այդ կետում արտապատվիրակեն ուրիշ կազմակերպությունների կամ երկրների և պայմանավորվեն, որ սահմաններին երկու կողմերից լինելու են օպերատորներ երրորդ երկրներից։ Վարչապետը հայտարարեց, Հայաստանը պատրաստ է դա արտապատվիրակել ռուս սահմանապահներին, իսկ ադրբեջանցիները ում ուզում են թող պատվիրակեն, կարող են օրինակ Թուրքիային էլ ընտրել, որովհետև Հայաստանի Հանրապետության քաղաքացիները Թուրքիա գնալ գալիս շփվում են թուրք սահմանապահների հետ ու խնդիր չկա։ Փաշինյանի խոսքով, եթե այս բովանդակության հետ կապված խնդիր չկա, կարող են գնալ լուծումների։ Հաջորդ խնդիրը, որին անդրադարձավ Նիկոլ Փաշինյանը, Լեռնային Ղարաբաղի հարցի լուծման բովանդակությունն է։ Ըստ վարչապետի, վերջին ժամանակներում հայ հանրության շրջանում փորձ են անում տպավորություն ստեղծել, թե կա ռուսական առաջարկը, որը դրական է մեզ համար, և կա արևմտյան առաջարկը, որը բացասական է մեզ համար, իսկ Հայաստանի Հանրապետության կառավարությունը մերժում է Ռուսաստանի Դաշնության ծրագիրն ու ընդունում արևմտյան ծրագիրը։ Սա իրականության հետ ընդհանրապես ոչ մի կապ չունի, հայտարարեց Նիկոլ Փաշինյանը։ Որ կա ռուսական ընկալում եւ արևմտյան ընկալում, դա ճիշտ է։ Իսկ Հայաստանի Հանրապետությունը ռուսական ընկալման հետ համաձայնվել է եւ սկզբունքային պայմանավորվածություն ձեռք է բերել 2021 թվականի հունվարին։ Եվ այդ պայմանավորվածությունների անկյունաքարային դրույթը եղել է, որ Ռուսաստանի Դաշնությունը Լեռնային Ղարաբաղի և Հայաստանի Հանրապետության անվտանգության երաշխավորն է։ Այս ծրագրի շուրջ ըստ Փաշինյանի կա պայմանավորվածություն, իսկ այդ ծրագիրը աշխատանքային ռեժիմով ներկայացվել է Հայաստանի Հանրապետությանը 2022 թվականի օգոստոսին, արդեն սեպտեմբերին Հայաստանը համաձայնություն է տվել ծրագրի իրագործմանը։ Երկուշաբթի օրը Սոչիում կայանալիք հանդիպմանը ես պատրաստ եմ ընդունել պաշտոնապես արդեն, եթե առաջեշտ է երրակողմ հայտարարության ֆորմատով ստորագրել այդ 15 կետերի հիման վրա համաձայնության հասնելու փաստաթուղթը։ Այսինքն այդ փաստաթուղթը ընդունել հիմք Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղության պայմանագրի ստորագրման։ Այս մասին Փաշինյանը նաև նախորդ օրը ՀԱՊԿ-ի դռնփակ նիստում Ռուսաստանի Դաշնության նախագահի ներկայությամբ է ասել և հույս ունի, որ Ռուսաստանի Դաշնությունը իր առաջարկությունները կպաշտպանի, և ըստ Փաշինյանի կարևոր նրբություն է, արդյոք դա անվտանգություն, խաղաղություն բերելու է Լեռնային Ղարաբաղին և Հայաստանին, թե ոչ։ Ես պատրաստ եմ Սոչիում ստորագրել փաստաթուղթը և ընդունել, որ ռուս խաղապահների ներկայությունը Լեռնային Ղարաբաղով անվերապահորեն առանց պայմանների երկարացվի 10 տարով, 15 տարով, 20 տարով, ես պատրաստ եմ այդ թուղթը ստորագրել։ Ես առաջարկում եմ, որ Ռուսաստանի Դաշնության նախագահը այդ առաջարկով հանդես գա, եթե պետք է ես հանդես կգամ այդ առաջարկով, բայց Ռուսաստանի Դաշնությունը պիտի պաշտպանի այդ առաջարկը, որովհետև ես չեմ կարող որոշել, որ Ռուսաստանի Դաշնության խաղապահները պիտի այնտեղ մնան ինչ-որ ժամկետով, դա երրակող թուղթ է։ Եվ եթե մենք ու Ռուսաստանը համաձայնենք, կլինենք մեծ ամուսնություն։ Այս ամենից զատ պետք է նաև անդրադառնալ հարցին, թե ի վերջո ինչ են անում խաղաղապահները Լեռնային Ղարաբաղում, քանի որ փարուխի դեպքերը չեն մոռացվել, ասաց Փաշինյանը։ Ըստ նրա, չի մոռացվել ոչ միայն այն պատճառով, որ ամենաբարձր մակարդակով եղել է պայմանավորվածություն, որ այդ խնդիրը պետք է լուծվի, այսինքն ադրբեջանցիները պետք է դուրս գան ռուս խաղաղապահների պատասխանատվության գոտուց, ինչը չի կատարվել, այլև կարևոր է այն պատճառով, որ ըստ Փաշինյանի քննադատներն ասում են, փարուխ առ փարուխ ուզում եք տալ Ղարաբաղը, սրա մեջ ճշմարտություն կա, նկատեց Նիկոլ Փաշինյանը, ընդգծելով, պետք է հնչի պատասխանը, Ռուսաստանն իր առաջարկները հետևողական և պինդ պաշտպանում է, թե ոչ։ Հայաստանի ղեկավարը նաև որոշ տեղեկություններ հրապարակեց ՀԱՊԿ-ի դռնփակ նիստից։ Հայաստանին ասում են, թե արևմտյան դիտորդներ են եկել ձեր երկիր, ով է նրանց հրավիրել։ Նիկոլ Փաշինյանի խոսքով ինքն է հրավիրել մեկ պարզ ու մեկ բարդ պատճառով։ Բարդ պատճառը հետևյալն է, որովհետև ի հեճուկս օրենսդրության և պայմանավորվածությունների և պայմանագրերի ադրբեջանական օկուպացիային հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության արձագանքը համարել են ոչ պատշաճ, և երկրորդը արդեն երկար ժամանակ, պիտի չթաքցնեմ դա, Ադրբեջանը արևմտյան երկրներին Եվրամիությանը ներկայացնում է հետևյալ պատկերը, որ Հայաստանի Հանրապետության կառավարությունը և անձամբ վարչապետ Փաշինյանը ավելի ու ավելի շատ ռուսական զորքեր է բերում Հայաստանի Հանրապետություն, դրանով սպառնալիք ստեղծելով Ադրբեջանի ինքնիշխանությանը և անկախությանը և անվտանգությանը։
Եվրոպացի գործընկերներն էլ ըստ Փաշինյանի Հայաստանից հարցնում են, ինչու էք ռուսական նոր զորքեր բերում Հայաստան եւ սպառնալիք ստեղծում Ադրբեջանի համար, որպեսզի եվրոպացիները համոզվեն, որ Հայաստանի փաստարկները ճշմարտացի են, Նիկոլ Փաշինյանը առաջարկել է դիտորդներ ուղարկել տեղում ծանոթանալու իրավիճակին։ Փաշինյանը անդրադարձավ նաեւ ՀՊԿ-ի նիստում հնչած այն հայտարարությանը, թե Ադրբեջանը ՀՊԿ երկրների համար հարազատ երկիր է։ Նիկոլ Փաշինյանն էլ այդ նիստում ասել է. «Խոսքը զգացմունքների մասին չէ, այլ ՀՊԿ-ի պայմանագրային պարտավորությունների, օրենքների մասին է»։ ՀՊԿ-ի գլխավոր քարտուղարն էլ է վերջին նիստում արձանագրել, որ հարցակում է տեղի ունեցել Ադրբեջանի կողմից եւ օկուպացվել են Հայաստանի Հանրապետության տարածքները։ Փաշինյանն էլ հայտարարել է, որ պետք է քաղաքական գնահատական տալ, ինչը սահմանված է ՀՊԿ-ի հիմնարար փաստաթղթերով։ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց նաեւ, Հայաստանի համար անընդունելի չեն նաեւ այն առաջարկները, որոնք ձևակերպվում են արևմտյան երկրների կողմից։ Տարբերակներից մեկի համաձայն, որ եկեք հիմա Ղարաբաղի հարցի վրա շատ չկենտրոնանանք, ըստ էության համարենք այս վիճակ ինչ որ ձևով ստատուս քվո արձանագրենք եւ լուծենք Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների հարցը, անընդունելի չէ, ընդունելի է։ Մյուս մոտեցումն էնա, որ եկեք գնանք լուծենք Լեռնային Ղարաբաղի հարցը։ Այս դեպքում հարց կարող է առաջանալ, թե կողմերից ով է Լեռնային Ղարաբաղը համարում Ադրբեջանի մաս եւ ով չի համարում Ադրբեջանի մաս։ Ըստ Հայաստանի ղեկավարի միջազգային հանրությունը բոլոր պետություններն առանց բացառությամբ Ղարաբաղը համարում են Ադրբեջանի մաս եւ դա երևում է բոլոր փաստաթղթերով։ Նիկոլ Փաշինյանը հորդորեց տպավորություն չստեղծել, թե իրավիճակը այլ է։ Վահագն Հակոբյան, Horizon.